Բարև ձեզ, հարգելի ներկաներ, ես նախ ուզում եմ Արմեն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարի կարգավիճակում իր կատարած աշխատանքի համար։ Դա կարճ, բայց կարևոր մի շրջան էր, որտեղ կարծում եմ կարևոր որոշումներ կայացվեցին և կարևոր ուղենիշներ դրվեցին, և ուզում եմ Արադ Միրզոյանին շնորհավորել և հաջողություն մաղթել արտաքին գործերի նախարարի կարգավիճակում։ Մեր երկիրը կանգնած է չափազանց լուրջ մարտահրավերների առաջ, այդ մարտահրավերները առաջին հերթին անվտանգային են, և այդ մարտահրավերները կառավարելու մեր երկրի համար նպաստավոր արտաքին միջավայր ձևավորելու համար մեզ անհրաժեշտ է արտաքին գործերի նախարարություն և դիվանագիտական ծառայություն, որը կկարողանա վերցնել իր վրա և կիսել քաղաքական պատասխանատվությունը երկրի ապագայի և այսօրվա համար։ Արադ Միրզոյանը և Արմեն Գրիգորյանն էլ մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներ են, և իմ տրամաբանությունն այն է, որ այս ժամանակաշրջանում հատկապես պետական կառավարման համակարգը պետք է աշխատի որպես մեկ ամբողջություն, մեկ օրգանիզմ, և ես համոզված եմ, որ մենք այդպես էլ կվարվենք։ Մենք ընդհանրապես պետական կառավարման համակարգում շատ լուրջ բարեփոխումների օրակարգի առաջ ենք կանգնած, և այդ օրակարգի կարևորագույն նպատակը պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելն է, կոնկրետ արդյունքներ և կոնկրետ նպատակներ ձևակերպելու և դրանց հասնելու ընդունակ համակարգ ձևավորելը։ Եվ կարծում եմ, ինչպես պետական կառավարման մյուս համակարգերում, արտաքին գործերի նախարարությունում և դիվանագիտական ծառայության ոլորտում նույնպես մենք պետք է աշխատանքի գնահատման կոնկրետ չափորոշիչներ մշակենք և սահմանենք, և աշխատանքը գնահատենք ըստ այդմ։ Եվս մեկ անգամ ուզում եմ պարոն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար, և պարոն Միրզոյանին հաջողություններ մաղթել, մեզ բոլորիս հաջողություններ մաղթել մեր առաջ կանգնած օրակարգը և մարտահրավերները պատշաճ ձևով սպասարկելու համար։ Խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, պարոն Միրզոյան, շնորհավորում եմ, և նաև շնորհակալություն եմ հայտնում ԱԳՆ թիմին համատեղ կատարված աշխատանքի համար։ Կարճ ժամանակաշրջան էր, բայց մենք կարողացել ենք ահագի մեծ, այսպես ասած, գործեր առաջ գցենք, և նաև հաջողություններ գրանցենք։ Նաև անկեղծ ունեմ, որ էմոցիոնալ կապ է ստեղծվել նախարարության հետ, և սրա համար ուզում եմ շնորհակալություն հայտնել յուրաքանչյուր աշխատակցի, նույնիսկ նրանց, ում հետ անմիջապես շփվելու հնարավորություն չի եղել, բայց կարծում եմ, որ կատարված աշխատանքը եղել է արդյունավետ։ Շնորհակալություն եմ հայտնում ևս մեկ անգամ պարոն վարչապետ վստահության համար, պարոն Միրզոյան, ձեզ հաջողություն եմ մաղթում թիմի հետ միասին, շնորհակալություն։ Մեծարգով պարոն վարչապետ, շնորհակալություն եմ հայտնում բարձր վստահության համար, մեր երկրի շուրջ ձևավորված և օրեցօր ձևավորվող նոր արտաքին քաղաքական անվտանգային միջավայրի պայմաններում բավական երկար ժամանակ, տասնամյակներ թերևս, գոյություն ունեցած
եւ ըստ էության լուծում չստացած մարտահրավերների եւ նոր մեր արչեր ծառացած մարտահրավերների պայմաններում ինձ համար չափազանց բարդ եւ պատասխանատու, բայց նույնքան էլ չափազանց պատվաբեր է ստանձնել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության ղեկը։ Այս պահին պիտի վստահեցնեմ միայն, որ նախարարությունում համակարգում առկա, անշուշտ առկա լավագույն ավանդույթների մի կողմից եւ մյուս կողմից թերևս բոլորի համար արդեն ակնհայտ դարձած, անհրաժեշտ դարձած վերափոխումների արդիականացման համադրման մեր ամենօրյա, ամենժամյա, ես կասեի թերևս ամեն ժամը աշխատանքի արդյունքում ջանք ու եռանդ չենք խնայելու, որպեսզի մեր երկիրը հնարավոր լավագույն կերպով հաղթահարի առկա մարտահրավերները, հնարավոր լավագույն կերպով անցնի այս փորձությունների միջոցով, եւ մենք փորձելու ենք մեր համեստ ներդրումը ունենալ, որպեսզի հնարավոր լավագույն, անվտանգ, խաղաղ, զարգացող հանգրվանի հասցնենք մեր երկիրը։ Կրկին շնորհակալ եմ ինչպես վստահության, այնպես էլ հաջողության մաղթանքի համար, եւ ուզում եմ նաեւ առանձին շնորհակալություն հայտնել պարոն Արմեն Գրիգորյանին, ով իր չափազանց կարևոր այլ աշխատանքը ժամանակավորապես ընդմիջեց, որպեսզի ապահովի համակարգի անխափան աշխատանքը։ Շնորհակալ եմ իգործ։ Շնորհակալ եմ, հաջողություն եմ մաղթում բոլորիս։